Ես շատ ուրախ եմ, որ ընդդիմության վերջին մոհիկանները գոնե պարոն Աբովյանը եւ պարոն Ֆիաջյանը այստեղ մնացին, չլքեցին դահլիճը։ Ես ուզում եմ նաեւ ինչ որ երկխոսության վերածել իմ ելույթը։ Տեսեք, հարգելի գործընկերներ, մենք փորձում ենք կամուրջներ կառուցել։ Դուք պարիսպներ եք շարում։ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում ասում է, Բաղրամյանում հավաքված մարդիկ մեր եղբայրներն են եւ քույրերն են։ Բաղրամյանում հավաքված մարդիկ, այդ թվում ձեր ներկայությամբ, կազմակերպում են պետության, ըստ էության, պետության ղեկավարի բեմականացված սպանությունը։ Մենք հերքում ենք, մերժում ենք բռնության բոլոր կոչերը։ Դուք անընդհատ խոսում եք Արյունից, անընդհատ անձամբ ձեզ նկատի ունեմ։ Այն մարդիկ, ովքեր որ ում կողքին որ դուք կանգնում եք, ում հետ որ դուք ստանձնում եք այդ քաղաքական պատասխանատվությունը, Վազգեն Մանուկյանը ձեր վարչապետի թեկնածու, Տիկին Զորաբյանն իր ելույթը ավարտեց ասելով, կեցեն մեր երեխաները, որ ապրելու են առանց Նիկոլ Հայաստանում։ Եվ Տիկին Զորաբյանը դա ասեց այն բանից հետո, մի քանի օր հետո, որ այդ նույն հրապարակում, իրենց իսկ հրապարակում բեմադրվեց սպանության պերֆորմանսը։ Հիմա եկեք այս երկու երևույթները իրար կողքի դնենք և հասկանանք, ապակոդավորենք Տիկին Զորաբյանի ելույթի վերջնամասը։ Հարգելի գործընկերներ, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, որ ձեզանից շատերի հետ խոսանք, դուք քաղաքական դաշտի ռահվիրաներն եք։ Ձեր մասին չի խոսքը, պարոն Աբովյան, դուք դեռ նորեկ եք։ Ուղղակի դուք այնքան համարձակ եք, որ ի պատիվ ձեզ այսօր միջևերջ մնացիք։ Եվ պարոն Ֆիաջյանը, շնորհակալ եմ։ Տիկին Զորաբյանը այնպես է խոսում, կարծես Հայաստանի քաղաքական դաշտի Մարգարետ Թետչերն է, պարոն Մելքումյանն էլ համարյա Չերչիլն է, բայց գալիս է պարոն Մելքումյանը, միկրոֆոնից գոռում է վրներս. Այդ ձեր ցավը տանեմ, հանգիստ խոսացեք։ Հայ մենք, դուք մտածում եք ձեր ձայնի դեցիբելները մեզ վախացնում են։ Պարոն Աբովյան ջան, այսօր երկրորդ անգամ եմ ջանով դիմում ձեզ, մի անգամ չեք դիմել ինձ տենց, բացի որ հեռախոսով զանգում եք։ Հարցս ո՞րն է, և ո՞ր մի րոպե, խնդրում եմ, իմ ելույթը և Տիկին Զորաբյանի, և ձեր, և պարոն Մելքումյանի սիրով համեմված ելույթ է, որովհետև այո, ես գտնում եմ, որ մեզ ավելի շատ միավորող բան կա, քան տարանջատող, որովհետև այո, իմ ելույթն էլ նորից միտված է կամուրջներ կառուցելուն, բայց ձեր ելույթները պարիսներ են շարում ես երկրում, որովհետև այո, պարոն Աբովյան, դուք որպես քաղաքական դաշտի մասնակից, որպես երկրորդ ընդդիմադիր ուժի խմբակցության քարտուղար չէի կարող չիմանալ, որ ձեր գործընկեր պատգամավորին, արցախյան երեք պատերազմների մասնակից, որից վերջինիս դեռ չի հասցրել ապաքինվել, ձեր իսկ աջակիցներից մեկը բռնություն է գործադրել, դուք պիտի իմանայիք, պարոն Աբովյան, և դուք չեք իմացել։ Ասում եք Ալիևին խիչ են պատասխանում, հիմա եկեք մենք անկեղծ խոսանք էլի, պատկերացրեք Միքայել Մելքումյանը, ասում է Ալիևին խիչ եք պատասխանում, էլի մի հատ տեղը դրեք, պորտը տեղը դրեք, եթե Ալիևին հիմա սուր պատասխանենք, հետո Աստված ջանի, մեր գերիներից մեկին այնտեղ մի հատ վատ բան լինի, ասելու եք, այ դուք տենց պատասխանեցիք, դրա համար մեր գերիներին այնտեղ ծեծեցին, այն նույն բանի պես, որ ասում է, այ դու որ չասեիր Արցախ Հայաստանը և վերջ, պատերազմը չէր լինի, սուր ենք խոսում, ասում եք սուր եք խոսում և սադրում եք, փորձում ենք չվնասել մեր եղբայրներին, ասում եք խիչ եք սուր խոսում, էլի մի հատ ճոր ջան, եկեք մի հատ կողմնորոշվենք։ Հարգելի գործընկերներ, ես նորից կրկնում եմ, և ըստ էության այսօր մեր գործընկերների բոլորի խոսքի մեջ կարմիր թելով անցնում էր դա, եկեք վերադառնանք քաղաքական երկխոսության, համերաշխության դաշտ, եկեք մեր ելույթներում օր առ օր ավելացնենք այն գաղափարները, որոնք մեզ ոչ թե տարանջատում են, այլ միավորում են, որովհետև մեր ժողովուրդը մեզ մանդատ չի տվել, որ մենք էստեղ իրար վրա գոռանք, մեր ժողովուրդը մեզ մանդատ չի տվել, որ մենք պարիսպներ շարենք
հակառակ կողմում պահելով ժողովրդի այս եւ այն մասին։ Մեր ժողովուրդը մեզ մանդատ է տվել, որ այո, կամուրջներ կառուցենք, եւ մենք այդ կամուրջները կառուցում ենք, եւ երեկվա հանրահավաքից հետո եւս առաջարկը արված է, ուրեմն եկեք գնանք այդ առաջարկի ուղությամբ եւ եկենք Հայաստանը ոտքի կանգնեցնենք, Հայաստանը դարձնենք ավելի ծաղկուն, Հայաստանը դարձնենք ավելի հզոր, որովհետեւ մեր ժողովուրդը արժանի է ավելի լավ կյանքի։ Շնորհակալ եմ.